փոփոխություն կատարել բնապահպանության և ընդերգիտեսչական մարմնի կողմից անցկացվող ռիսկի վրա հիմնված ստուգումների ստուգաթերթերում, մասնավորապես առաջարկվում է 1 ստուգաթերթ նոր խմբագրությամբ հաստատել, այն վերաբերում է մետաղական օգտակար հանրությունների արդյունահանմանը, ներառյալ պարոն վարչապետ այսօր ձեր կողմից հնչեցված հանձնարարականի կատարմանը նպաստելու տեսակետից, և երկրորդ ավելացնել ստուգաթերթերը ևս 1 ուղղությամբ այն արդյունաբերություն, որը իր մեջ ներառելու է հիմնականում արտադրությունը և շինարարության ոլորտը։ Հարցը քննարկվել է բոլոր գերատեսչությունների հետ շահագրգիռ, համաձայնեցված է խնդրում ենք հաստատել։ Հարցեր, առարկություն։ Շատ լավ, պարոն Մինասյան, ինչ եմ խնդրում։ Անհրաժեշտ գործողություն է, այստեղ ունենք երևի ունենք շատ անելիքներ, բայց պետք է այնպիսի մեխանիզմ ունենք, որ բիզնեսի համար որևէ խոչընդոտ չստեղծվի։ Եթե բիզնեսը նորմալ աշխատմամբ բոլոր կանոնները լրացուցիչ լծակ, ադմինիստրացիա չտան, գան, քաշքշեն, բզբզեն և այլն, լավ։ Այդ տրամադրությամբ ներկայացված։ Շատ լավ, շնորհակալություն։